Նախ քեզ ինչպես ասել, որ քեզ հիշում եմ դեռ, ինչպես չասել, որ դու դեռ թանկ ես ինձ համար, ինչպես մեզ բաժանող արգելակը քանդել, ինչպես չգալ քեզ մոտ, ինչի համար, ինչպես չասել, որ դու միայն դու չես թաղծում, ինչպես ասել, որ ես ծնվել եմ քեզ համար, ինչպես չասել, որ ես միշտ էլ քեզ եմ տենչում, սակայն ինչպես ասել, ինչի համար, չէ որ մենք բաժանվեցինք կարծես իմ ցանկությամբ, եւ այսօրը պարզ էր եւ ինձ եւ քեզ համար, հիմա ինչու ցավել անցած երջանկությամբ, եւ չցավել, ինչու, ինչի համար, ինչպես, ինչպես ասել նորից արի, արի, ինչպես չասել, որ ես ապրում եմ քեզ համար, գետ չխոստովանել ցավը մեր սրտերի, խոստովանել, ինչու, ինչի համար, ինչու, ինչի համար,